Սաղմոս 12-րդ։ Աղոթք օգնության համար։ Փրկի՛ր, Տե՛ր, որովհետև հավատարիմ մեկը չմնաց, որովհետև հավատացյալները վերացան մարդկանց որդիների միջից։ Ամեն մարդ զուր բան է խոսում իր ընկերոջ հետ, շողոքորթ շրթունքներով և կեղծ սրտով են խոսում։ Տերը կկտրի բոլոր շողոքորթող շրթունքները և մեծախոս լեզուները, որոնք ասում են. «Մենք զորավոր ենք մեր լեզուներով, մեր շրթունքները մեզ հետ են, ո՞վ է մեզ վրա տիրողը»։ Խեղճերի նեղության և չքավորների հառաչանքների համար հենց հիմա պիտի վեր կենամ, ասում է Տերը։ Փրկության մեջ պիտի դնեմ նրան, ով փափագում է այն։ Տիրոջ խոսքերը մաքուր խոսքեր են, ինչպես այն արծաթը, որ հողե բովի մեջ մաքրված է և յոթ անգամ զտված։ Դու, Տե՛ր, կպահես նրանց և նրանց հավիտյան կպաշտպանես այս ազգից։ Ամբարիշտները ման են գալիս ամեն կողմ, երբ մարդկանց որդիների մեջ բարձրանում են անարգները։